Հարցեր չեն կարող լինել, մտքերի փոխանակության համար գրանցում։ Ես էլ ուզում գրանցվեի, խոսեի, բայց ոնց որ դրա կարիքը չի լինելու։ Շատ մեծ խնդիր է, շատ մեծ խնդիր է։ Էլ չեմ ասում օդանավակայաններում տեղի ունեցողը, որ անձնագրով մոտենում ես, ամեն երկրորդ երկրում անձնագիրը վերցնում են, գնում են այդ բանը, բացում են, մի հատ նայում են, հասկանում են, ամաչում ես, ասես, որ դու պետական պաշտոնյա ես, դիվանագիտական անձնագրերը նույն իրավիճակում, հա, ու բացում, նայում, ես 2024 թիվն է գալիս, իսկ մենք հլը այդպես բանում ենք, ես առաջնային պետքա դրանով զբաղվեք, առաջնային, Արսեն Թորոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարցու պատասխանի ժամանակ